Պողոսն եմ, Արարատ քաղաքից, Պողոս Մրջումյանը։ Պատերազմի 2020 թվականի հոկտեմբերի 2-ին շատ ծանր վիրավորում եմ ստացել, 12 վիրահատություն եմ անցել եւ իմ կյանքիս մեջ վերջապես փոխվեցի ես, դարձա Հիսուսին։ Մեկ պատճառով, երբ որ նրան հանդիպեցի։ Ես ուզում եմ իմ կյանքիս մեջ պատմեմ այն ինչ որ Աստված արել է, ինչից է ինձ պահել եւ ինչից է ինձ փրկել։ Ես ծնվել եմ հոգևոր ընտանիքում, մամաս 25 տարեկան մահացել է, Տիրոջ մեջ է, եւ իմ կյանքիս մեջ դժվարությունը այնքան շատ է եղել, որ ես չէի կարող հասկանալ, ես դժվարության մեջ եմ ծնվել, թե դժվարությունը, չգիտեմ, չէի կարող իմ կյանքիս մեջ այդ առանձնացնել ինձանից։ Մամաս շատ նվիրված հոգևոր ա եղել, երիտասարդական ճամբարում 93 թվականին, եթե չեմ սխալվում, Հիսուսի հանդիպել ա մամայիս տեսիլքով, մամաս խնդրել ա, ասել ա, կթողես ապրեմ, ասել ա, չէ, Թամար, ես ուզում եմ, որ դու ինձ հետ գաս։ Գիտեք, բաներ կար իմ կյանքիս մեջ, որ ես չէի կարող համակերպվել։ Մամաս մահանալուց մի քանի օր առաջ ինձ ընծայել ա եկեղեցում ու մեկ խնդրանք ուներ Տիրոջից, ասում էր. «Տեր, ես ուզում եմ, որ Պողոսս Հովհաննես Մկրտիչի նման քարոզիչ մեծանա»։ Ես ունեցել եմ խորթ մայր, չեմ ուզում դրա մասին խոսամ, ես իրան շատ սիրում եմ։ Ես ունեցամ երկրորդ մաման, որ իմ տատիս էր։ Ինքը իմ կյանքիս մեջ մեծ դեր ա տարել։ Ես իրան շատ եմ սիրել։ Տատիս հոգևոր գեներալների իմ համար այդ դասի մեջ ա մտնում, որտեվ իրա կյանքի աղոթքները իմ համար մեծ հրաշքներ են գործել։ Տատիս երազում էր ու աղոթում էր, Տիրոջն ասում էր. «Տեր, ես էլ ուզում եմ, որ Պողոսս Սամուելի նման մարգարե լինի», եւ ես ասում եմ. «Հիսուս, բա ես ուզում եմ Պողոսի նման լինեմ։ Ես հիմա ո՞րն եմ ուզում», ասում է. «Քանի որ դու շատ մեծ ես, իրեքն էլ տուր ինձ»։ 2007 թվականին Աստծո հրաշքով ապաշխարեցի ես, որտեվ իմ կյանքիս մեջ, երբ որ իմ ննջարան մտնում էի, նայում էի Թայսոնի նկարին, ասում էի. «Հիսուս, Թայսոնին քեզնից շատ եմ սիրում», որտեվ Աստծո հանդեպ բողոք ունեի, նեղվածություններ ունեի, որ իմ կյանքի մեջ այդ մեծ նեղությունները կար, որտեվ չէի կարող համակերպվել։ Երբ որ մամաս մահանում էր, վազելով մեզ տարան, որ մամային վերջի անգամ համբուրենք, մաման ձեռքով արեց, ասեց. «Մոտիկ չգաք, կարգերը ինձ են սպասում»։ Իմ մեջ սենց մի հատ բողոք կար, ինչի համար այդ կարգերը Աստված այդ ավելի կարևոր էր, քան այդ վերջի համբույրը, որ ես պիտի քեզ տայի, ու այս անհաշտությունը իմ մեջ կար, բողոք, որ երբեք, Հիսուս, դու ինձ հնարավորություն չտվեցիր, որ ես իմ մամայիս համար ծոմ պահեմ, իմ մամայիս համար աղոթեմ։ Ես հիշում եմ իմ մամայի թաղումը, որ ես ուրախանում էի, ասում էի. «Յուս ձաձաները լացում են», ու մենք չէինք հասկանում ինչ էր այդ տեղի ունենում, Աստված ոնց որ այդ հասկացողությունը մեր միջից վերցրել էր։ Վերջը ես շատ հեռացա Տիրոջից։ 2007 թվականին հանկարծ Հիսուսը հայտնվեց իմ կյանքիս մեջ, անկեղծ եմ ասում, հենց այդ օրը Սուրբ Հոգի եմ ստացել։ Մեղավոր մարդը Սուրբ Հոգի ստացավ, ես չէի կարող հասկանալ այն ինչ ա իմ հետ կատարվում, ժամը 5-ից մինչև գիշերը 11:30 լացում էի, ասում էի. «Հիսուս, ինչ ես ուզում, քեզ տամ»։ Մի ձայն ինձ ասում էր. «Տուր բոքսը, որ քո ամենաթանկն է»։ Ես 2007 թվականից, ես շատ տաղանդավոր բռնցքամարտիկ եմ ելել, շատ արդյունքների եմ հասել ու այդ օրը որոշեցի, որ ես իմ կյանքի միակ նպատակը, որով ուզում էի հասնել, նվիրեմ Հիսուսին։ Կյանքս տվեցի Հիսուսին։ Մեկ տարվա մեջ շատ մեծ հրաշքներ, Աստծո խոսքը գերբնական գալիս էր իմ կյանքիս մեջ։ Ես հասկանում էի, որ Աստված յուրահատուկ ձևի իմ կյանքիս մեջ գործ անում։ 2008 թվականին բանակ էի գնում։ Գիտեք, ես շատ ֆիզիկապես ուժեղ եմ ելել մեր Արարատի մեջ, այտենց ճանաչված տղա եմ ելել աշխարհիկ կյանքի մեջ եւ ասում եմ, ինչ հետաքրքիր է։ Այդքան բանակ իմ խելքով, իմ ուժով, այն ինչ որ ես կարող եմ աշխարհի կյանքի մեջ անեմ, գոնե 20 հոգու դարձի կբերեմ եւ 20 հոգի բանակում որ ապաշխարի, ինչքան մեծ վարձ կունենամ։ Ես ասեմ, որ միշտ մեծացել եմ տատիս աղոթքների ներքո։ Զարթնում էի, ինքը աղոթում էր, քնում էի, ինքը աղոթում էր, գերբնական հրաշքներ էր իր աղոթքները անում։ Այն կարգի, որ երբ որ ինքը աղոթում էր հացի համար, ես վազելով գնում էի հացի ամանը բացում էի, գոռում էի. «Տատե, էլի աղոթի, հելա հաց չկա»։ Ես այդ հրաշքները իմ կյանքիս մեջ տեսել եմ նրա աղոթքների։ Վերջը իրար հետ աղոթք էինք անում, տատիս ասեց աղոթի, եւ երբ որ սկսեցի աղոթեմ, աղոթեցի, ասի. «Հիսուս, ես Խնդրում եմ, որ հենց հիմա դու օրհնես այն հատվածը, որ ես պիտի ծառայեմ, քանի որ դու երկայնամիտ ես, գիտես որտեղ եմ ես ծառայելու, օրհնես, որ ում ես հանդիպեմ, դարձի գա քեզ, որովհետեւ մի քիչ նորահոգի էի աշխարհի կյանքից, մտածում էի, եթե հոգով չկարանամ փոխեմ, ֆիզիկապես կջարդեմ, համ կոտրված կլինի, համ կոտրված սիրտ, սենց այս հասկացողությունը իմ կյանքից մեջ շատ մեծ երկար ժամանակ մնաց վերջը։ Սկսեցի աղոթք անեմ, ասի՝ Հիսուս, ես աղոթում եմ այն հատվածի համար, այն տարածքի համար, որ դու պատրաստում ես, ես ծառայեմ։ Տատիս սկսեց աղոթքի մեջ խնդալ, ասենց ծիծաղեց, աղոթքս կանգնացրեցի, ասի՝ ինչ այլ է, տատի, ասեց՝ սխալ աղոթք ես անում, 3 օր առաջ, 3 օրվա ծոմիս մեջ Հիսուսը հայտնվավ եւ քո ազատման բանակի թուղթը տվեց ինձ եւ ասեց՝ քո Պողոս զաւակը բանակ չի գնալու։ Գիտեք, այնքան անսովոր բան էր, որ ես ամիսներ աղոթել էի ու մայիսի 5-ին իմ պավեսկեն ինձ մոտ էր։ Իմ պավեսկեն տվել էին ինձ եւ ես մի պահ սենց կանգ առ, ասի՝ Հիսուս, ես ով եմ քո համար եւ տատիս ով ա, որ դու ի աղոթքը լսում ես ու իմը չես լսում։ Եւ վազելով գնացի եկեղեցի։ Գիտեք, այդ օրը մի բողոք ունեի իմ մեջ եւ ասում էի՝ Հիսուս, ով եմ ես քո համար, ես գիտեմ դու ով ես իմ համար, դու իմ հայրն ես, իմ Աստվածն ես, իմ կյանքն ես, իմ ամեն ինչն ես, բայց ես չգիտեմ ով եմ ես քո համար։ Ժամը 5:20 էր, ծնկի եկա, ամբողջ քիթ ու բերնի վրա սենց պարկամ եւ աղոթք է անում, ասում էի՝ ով եմ ես քո համար, Տեր։ Ես ուզում եմ իմանամ վերջապես ով եմ։ Գիտեք, սովորականի պես Աստված չէր պատասխանում։ Ժամեր անցնում էր, ես ասում էի, այստեղից մենակ մեռած կգնամ, եթե պատասխան չլսեմ։ Գլուխս բարձրացրեցի, տեսա արդեն երեկոյան ժամը 9-ն է, եւ միտք եկավ, ասեցի, եթե ես քո համար որևէ մեկն եմ, խնդրում եմ, ինձ ժամը 9-ով պատասխանես, որ քո պատասխանի մեջ ժամը 9-ը ներառյալ լինի։ Ու սկսեցի նորից աղոթեմ, մեր երիտասարդների պատասխանատուն հովիվը զանգեց հեռախոսից, ասեց, առաքյալ եղբայրներից մեկը Անգլիայից զանգել ա եւ ուզում ա քո հետ խոսա, վախեցա։ Ամենաառաջինը մտքիս մեջ եկավ, ում եմ նեղացրել, ում եմ ծեծել կամ ժամանակին, որ հələ չեմ խոստովանվել, որ այս բողոքը եկել ա իմ վրա, սենց վախեցած իջա ներքև, վերցրեցի եղբոր հետ խոսացի, ասեց՝ Պողոս, ուշադիր լսի։ Ամերիկայում Դեյվ Անդերսոնը, աշխարհահռչակ քարոզիչ մարգարե, աղոթք անելուց առավոտը ժամը 9-ին։ Հիշում եք իմ խնդրանքը։ Առավոտը ժամը 9-ին աղոթք անելուց Աստված իրան ասել է. Արարատի Պողոսը իմ ընտրյալն ա, որին ես սիրում եմ, եւ քեզ ինչ որ ասեմ, կանես նրա համար։ Գիտեք, ինքը Ամերիկայից ինձ բանակից ազատեց, որովհետեւ Աստված տեսիլքով ցույց էր տվել, որ ես բանակում մահանալու եմ։ Եվ իմ կյանքի մեջ խոսք կար, որ ես պիտի ընդհանրապես բանակ չգնամ։ Գիտեք, իմ կյանքիս մեջ գերբնական մեծ հրաշքներ տեղի ունեցավ։ 2008 թվականին տատիս մահանալու ժամանակ արդեն գիտակցությունը կորցրել էր ամբողջությամբ եւ սպասում էինք, որ պիտի մահանա, նորից իմ մեջ բողոք բարձրացավ։ Հիսուս, դու նույնն ես անում, ինչ որ իմ մոր հետ արիր։ Եվ դու հնարավորություն չես տալի, որ իմ կյանքիս մեջ, որ աղոթեմ, տատիս կենդանացավ, գոռաց, ասեց. «Պողոս, մոտիկ արի»։ Գնացի մոտիկ, ասեց. «Աստված քեզ հարցնում է, թույլ կտաս տանեմ»։ Գիտեք, այնքան դժվար էր ու տատիս խրատում էր, ասում էր. «Պողոս, Աստված ուզում է, որ ես գնամ, որ քո համար ավելի լավ լինի»։ Վերջը։ Տատիս մահացավ, իմ կյանքիս մեջ եկավ ավելի մեծ դժվարություն, որտեղ էլ բարեխոսական աղոթք իմ կյանքիս մեջ չկա։ 2008 թվականից խենթի նման ծառայել եմ Տիրոջը։ Գյուղեր, երբեք չեմ վախեցել։ Մտնում էի, ավետարան էի քարոզում։ Տուն առ տուն, հալածում էին, նեղացնում էին, շատերը ընդունում էին։ Ու հերթով ամիս, մոտ 3 ամիս աղոթում էի մի գյուղի համար եւ Տերը ասում էր՝ գնա։ Վերջը, մեծ ծառայություններ ունեցա, 3 գյուղի պատասխանատու դարձա։ Շատ Տիրոջ նվիրված ծառայում է, 2014 թվականին ընդունվամ աշխատանքի եւ աշխատանքի պատճառով իմ կյանքիս մեջ ոնց որ Աստված քիչ-քիչ պակասեց, ընկամ շահի հետևից, ընկամ գումարի հետևից եւ ես հեռվացա Տիրոջից։ Բայց իմ կյանքիս մեջ մինչեւ այդ մեծ մարգարեություններ կար, անգամ տատիս, մամաս, որ մահանալուց առաջ խոսացել էին, մարգարեացել էին իմ կյանքիս մեջ, որ 30 տարեկանում Աստված իմ կյանքիս մեջ մեծ շարժ է սկսելու։ Ու ամեն անգամ եղբայրները, երբ որ հարցնում էին, ասում էին. «Պողոս, ե՞րբ ես դառնալու Տիրոջը», ասում է. «30 տարեկանից»։ 30 տարեկանից, 30 տարեկանից։ Դեռ 27 եմ, դեռ 28 եմ, դեռ 29 եմ։ Երբ որ 30 տարեկան դարձամ, ասում էի, Տիրոջը գումարով կծառայեմ, որտեվ բավականին մեծ գումար էի աշխատում, արդեն փոքր բիզնեսներ ունեի եւ մտածում էի, որ էլ ինչին է պետք Աստծո, որ ես քարոզիչ լինեմ կամ ծառայեմ Տիրոջը եւ շատ մարդկանց գումարով կծառայեմ։ Եւ 2020 թվականի սեպտեմբերի 25-ին մի տեսիլք տեսամ։ Գիտեք, այդ ընթացքում Աստված շատ մեծ հրաշքներով իմ կյանքիս մեջ գործել ա, որ ինձ պահի իր խոսքի մեջ, մեկը կպատմեմ հիմա ձեզ։ 2011 թվականից բռնցքամարտի մարզիչ եմ եղել, շատ լավ մարզիկներ եմ ունեցել։ Երբ որ մրցումների էին գնում Բուրաստան գյուղում, մի կին կար, որ գյուղապետարանում էր մնում, 11 թվից մինչև 17 թիվը ամեն իրան տեսնելուց մրցումներին կամ ընդհանրապես ինչքան իրան որ տենում էի, ինքը անտուն կին էր։ 2000 դրամ գումար էի տալիս, սահմանված մի գումար, որ միշտ իրան տալիս էի։ Ու 2017 թվականից էլ իրա մասին տեղեկություն չունեցամ։ Վերջը 2020 թվականին գործից տուն եմ գնում ու ժամը 2-ն է ու Աստված խոսում է իմ հետ, ասում է. «Հանկարծ չգնաս մայրուղիով Արարատ, կգնաս գյուղերով, երկու ճանապարհ կա, մայրուղի եւ գյուղեր»։ Ասում եմ. «Հիսուս ջան, այդ հալու եմ, 2 ժամից նորից հետ գամ աշխատանքի, ինչքան լավ կլինի, որ մայրուղիով արագ գնամ եւ շուտ կհասցնեմ հանգստանամ»։ Անենց զգացողություն էր, որ ես պիտի մահանամ ճանապարհին, եթե այնպես չգնամ, վերջը մտա գյուղերով։ Գնում եմ ու ես իմ մեջ բողոքում եմ, ասում եմ. «Այ Պողոս, հեսա մի ժամից կհասնես, այն ժամանակ կհասներ, կքներ, կհանգստանայիր»։ Եւ երբ որ հասա Բուրաստան գյուղը, ժամը արդեն 2:30 էր։ Հանկարծ տեսա այդ կինը կանգ առում կանգնած է։ Այն ձայնը, որ մեր հետ միշտ խոսում է, կանգնիր, գումար տուր, չկանգնամ, ժողովուրդ։ Քշեցի գնացի, բայց ձայնը անընդհատ ինձ ասում էր. «Կանգնի, կանգնի, կանգնի», եւ ներողություն խնդրեցի Տիրոջից եւ ետ դարձամ, մոտ 10 կիլոմետր հեռացել էի իրանից, աղոթում էի, ասում էի. «Հիսուս, եթե հնարավոր է, թող այդ կինը նույն տեղում մնա, որ ես իմ սրտիս մեջ բեռ չունենամ»։ Գիտեք, այդ կինը, որ ինձ տեսավ, ուրախությունից սկսավ ցատկոտել։ Գոռում էր. «Հիսուս, դու իրական վեմ ես իմ կյանքիս մեջ»։ Ու զարմացել է, ասում է. «Ի՞նչ է տեղի ունեցել»։ Ասում էր. «2 օր է հաց չեմ կերել, գիշերը 11-ից 12 աղոթք էի անում», եւ ասում է. «Տեր, ուղարկի այն տղային, որ ինձ միշտ 2000 դրամ գումար էր տալի»։ Ասում է. «Աղոթքի մեջ ես զգացի, որ Աստված ինձ առաջնորդում է, որ հենց հիմա հավատքի քայլ անեմ։ Դուրս գամ եւ կանգ առում սպասեմ, եւ 12:30-ից մինչեւ հիմա կանգ առում քեզ էի սպասում, որ դու գաս»։ Գիտեք, այդ իմ կյանքիս մեջ միակ այն ամենամեծ շարժերից մեկն ա ելել, որ փոխվավ։ Ես պատերազմ հենց այդ հավատքով եմ գնացել։ 2020 թվականի սեպտեմբերի 25-ին տեսիլք տեսա, որ ես պատերազմում մահանում եմ։ Գիտեք, այնքան ուրախացա եւ ես իմ հետ բողոք ունեի։ Ելից 32 գլխի մեջ գրված է, որ մի մարդ գոտեմարտում էր Հակոբի հետ։ Գիտեք, շատերս մտածում ենք, որ Հակոբը մենամարտում էր Աստծո հետ, բայց սխալ է։ Ասում է, մի մարդ, Աստված կռիվ ուներ Հակոբի հետ, որտեվ Հակոբը ուխտեր ուներ ու չէր վերադարձել, Աստված իմ հետ կռիվ ուներ, որտեվ ես լիքը ուխտեր ունեի ու չէի վերադարձել։ Ես ասում եի. «Տեր, կգնամ եւ պատերազմը պատճառ կլինի փոխվելուց», բայց չէի մտածում, որ իրոք կփոխվեմ ես։ 2020 թվականին որոշում կայացրեցի, հայրս 27-ին գնաց, եղբայրս կամավոր 28-ին գնաց, 28-ին կամավորագրվեցի, ես որ բանակ չէի ծառայել, ինձ ասեցին՝ չես հեթա։ Գնացի մահապարտների ջոկատ, Աստվածաշունչ դրեցին դիմացս, իրանց գիրքը դրեցին մահապարտների, երդվացի, որ ես մահապարտ եմ։ Ատե մենակ 50 պլյուս մարդիկ էին, մեկ էլ ես։ Եւ գիտեք, այնքան դժվար էր։ Ամենադժվար բառերը կյանքիս մեջ, որ երբեք չէի կարեւորել, հենց այդ ժամանակ հասկացա։ Կնոջս ուղղակի շրջվել եմ եւ առանց նրա դեմքին նայելու ասել եմ՝ «Չմոռանաք ինձ», որովհետեւ հրամանատարը ասում էր, որ 99% հետ չի գալու։ Ամեն անգամ, երբ այդ խոսքը լսում էի, ասում էի՝ «Մի տոկոսը ես եմ, Տեր, ես հետ եմ գալու»։ Գնացինք պատերազմ, շատ դժվար բաների միջով եմ անցել։ Հնարավորություն ունեի գնալու Քելբաջար, ինձ տանում էին Քելբաջար, որովհետեւ ծանոթներ ունեի, որ իմ համար զանգել էին, որ ես գոնե թեժ տեղերում չկռվեմ, եւ ես ասում էի՝ «Տեր, ես ուզում եմ ամենաթեժ տեղը, որ կփոխի ինձ»։ Գնացի Ջրական, Ջաբրայել որ կոչվում է։ Գիտեք, այնքան դժվար էր այդ ամեն ինչը ու ամեն քայլիս մեջ ասում էի՝ «Տեր, եթե դու ինձ հետ չես, ես չեմ գնում»։ Ես բոքսի ռինգի մեջ չէի, ես իմ առօրյա կյանքի մեջ չէի, որ հասկանայի ինչ էր։ Ես երբեք բանակ չեմ ծառայել, չգիտեի անգամ զենք ինչ ա կրում, ինչպես պիտի կրես զենքը։ Եւ պատերազմի ժամանակ, թեժ մարտերի ժամանակ մասնակցեցի, սպանության մասնակից եղա եւ մի պահ 72 հոգուց մնացինք 8 հոգի մեկ օրում։ Եւ այդ 8 հոգուց 5 հոգուն վերտալյոտով խփեցին, մնացինք 3 ընկերներով։ Շատ ուզում եմ սենց կարևոր հատվածները ասեմ ու կարևոր խոսք ունեմ փոխանցելու։ Եւ այդ ժամանակ մի պահ նստեցինք, ժողովուրդ։ Ես մտքիս մեջ ասացի՝ «Տեր, ես դժոխք եմ գնում»։ Գիտեք, ուրիշ էլ ոչ մի բան չկար, էդ էր իմ տեղը։ Մերժել էի Քրիստոսին, մերժել էի նրա խոսքը։ Հովհաննես 3-րդ գլուխը մենք բոլորս սիրում ենք, Աստծո խոսքն ասում է՝ «Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն չխնայեց մեզ համար»։ 17-րդ խոսքն ասում է, որ նա չեկավ մեզ դատելու, այլ փրկելու։ Բայց գիտեք վերջակետը ինչի վրա է դնում Աստված։ 36-րդ խոսքի վրա։ Ասում է՝ Աստծո որդուն հավատացողը հավիտենական կյանք ունի, իսկ որդուն չհնազանդվողը կյանք չի տեսնի եւ Աստծո բարկությունը կմնա նրա վրա։ Գիտեք, ես գիտեի, որ Աստծո բարկությունը ինձ վրա է։ Այդ պահին հենց մի անգամից սկսեցի կարճ աղոթք անել, ասի՝ «Հիսուս, ես հրաժարվում եմ իմ երեխեքի ձայնը լսելուց, հրաժարվում եմ որևէ մի բան քեզանից խնդրելու, մենակ ուզում եմ, որ գիտակցաբար մեռնեմ»։ Աղոթքը դեռ չավարտած, գոռացին պայթունաչից, ես էլ որ բանակ չեմ ծառայել, չգիտեմ պայթունաչից ինչ ա, բոլորը ձախ գնացին, ես աջ գնացի։ Եվ սնայրադը ընկավ գրադի հենց ոտքերիցս 50-60 սանտիմ հեռու։ Ես այդ պայթունը, որ տեղի ունեցավ, ես ասեցի՝ «Էս վերջն է»։ Գիտեք, մեր կյանքի մեջ դժվարությունները ինչի համար են շատ անգամ գալի։ Եզեկիել 47-րդ գլուխն ասում է, որ մի մարդ լարաչափը վերցրեց եւ Եզեկիելի հետ 1000 կանգուն չափեց եւ անցկացրեց Եզեկիելին։ Գիտեք ինչպես է այդ տեղի ունենում, ասում է՝ մի մարդ լարը վերցրեց եւ 1000 կանգուն չափեց։ Երբ որ մենք երկուսով չափում ենք ինչ որտեղ, մենք 1000 կանգունը չափում ենք Ա կետից Բ կետ։ Պատկերացրեք, Աստված Ա կետում Եզեկիելի հետ չափեց մինչև Բ կետ, եւ Հիսուսը նորից հետ գնաց Եզեկիելի մոտ, եւ Եզեկիելի հետ նորից գնացին։ Այսինքն, այն հատվածը, որ Աստված ինձ ու քեզ կանչում է, այն ճանապարհը, որ ինձ ու քեզ կանչում է Աստված, երկու անգամ գնացել է, եւ քեզ ասում է՝ «Պատրաստ ես, ես պատրաստ եմ քո հետ այն ճանապարհը, որի մեջ քեզ կանչում եմ, երրորդ անգամ գնամ։ Այն ճանապարհը, որի մեջ ես քեզ կանչում եմ, գնացել եմ, եկել եմ, Պողոս, շատ լավն է այդ ճանապարհը, շատ լավն է, խոստումներ կա, օրհնություններ կա, վստահի ինձ»։ Եւ մեր կյանքի մեջ դժվարությունները գալիս են այն պատճառով, որ մենք դեռ մնում ենք. «Վայ Տեր, ես ջրից վախենում եմ, վայ ջրերը իմ ծնկներն են, վայ ջրերը իմ մեջքն են, վայ ես չգիտեմ լողանալ, Տեր»։ Բայց Տերն ասում է. «Այն ճանապարհը, որում քեզ կանչում եմ, վստահի ինձ»։ Եվ երբ որ ուշքի եկա, արդեն ամեն պայթունից հետո մեծ փոշի էր տեղի ունենում, երբ որ ուշքի եկա պայթունից, արդեն փոշին չկար, մի ընկերս զոհվել էր, այն մի ընկերս ծանր վիրավորում ուներ գլխի հատվածում, իսկ ես ինձ չէի տեսել։ Ցանկացա, որ առաջի հենց այդ պրոցեսի ժամանակ օգնեմ ընկերոջս։ Փորձեցի, որ կանգնեմ, սենց ամենաիրական բառով ասեմ, քանդվա մի արից։ Ոտքերս թարս ծալվավ եւ ընկամ գետին, որտեւ 800 եղունգներիցս մեծ, մինչեւ 8 սանտի մեծության ասկոլկեք կային մեջս, ամբողջ սրտի, թոքերիս, որովայնիս, դիմային հատվածներ, երկու ձեռքերս, երկու ոտքերս ամբողջությամբ։ Հիմա մոտ 300 ունեմ, 350 հատ մեջս ասկոլկա ունեմ ու գիտեք, այդ ժամանակ ես հասկացա, որ ես կենդանի եմ մնացել, որ Աստված իր խոսքը կատարեց, այն ինչ որ խնդրեցի նրանից, տվել է այդ, եւ արագ-արագ ուզեցամ Հայր մերն ասեմ։ Ժողովուրդ, այնքան Հայր մերը չէի ասեմ, մոռացել էի։ Այնքան Հայր մերը չէի ասեմ, մոռացել էի։ Ասում էի Հայր մերը, երեք անգամ ասում էի, որ գոնե ստեից ընդեից մի բառ կպցնեմ, ամբողջական դարձնեմ։ Ու ես իմ կյանքիս մեջ միշտ մտածել եմ, որ ես յուրահատուկ եմ, ես լավն եմ, ձեր հետ կարա լինի, բայց ոչ իմ հետ։ Բոլորի հետ կարա լինի, բայց ոչ իմ հետ, բայց մահը իմ դուռս եկավ առանց իմ դուռը թակելու։ Ես երբեք չէի մտածում, որ 30 տարեկանը իմ կյանքի այդ վերջի ընթացքն է։ Ու սենց ափսոսանք, Հիսուս, էս էր իմ կյանքը, էս էիր նախատեսել։ Ու արագ-արագ աղոթք էի անում, որ փրկվեի։ Գոռացի՝ օգնեք ինձ։ Հանկարծ 6 հոգի հայտնվան, չեմ կարա ասեմ, որտեւ մենք շրջափակման մեջ էինք, ու 4 հոգու ասեցի՝ օգնեք ընկերս, քանի որ գլխուղեղի վիրավորում ուներ, ասի՝ շուտ հասցրեք իրան, որ գոնե փրկվի։ 4 հոգով տարան, ես էլ քաշով ծանր էի, 117 կիլո։ Երկու փոքր շատ կարճահասակ տղաներ էին, 18-19 տարեկան, գոռացի իրանց վրա, ասի՝ փախեք, որ դուք էլ փրկվեք։ Գիտեք, իրանցից մեկը վազավ, բայց հետ եկավ, ասեց՝ չէ, հոպար, քեզ չենք թողի։ Նստան կողքս ու լացան։ Գիտեք, կյանքիս մեջ ինչքան եմ մարդկանց թողել։ Իմ կյանքիս մեջ կար սահմանված մարդիկ, որոնց պիտի ձեռ մեկնեի։ Ես անգամ ձեռքով բարևում էի շատ քիչ մարդկանց, ես զզվում էի մարդկանցից։ Եվ եկել ա պահը, որ պիտի ինձ օգնեն երկու անծանոթ երեխաներ, տղաներ, լացում են, ասում են՝ քեզ մենակ չենք թողի, ու 3-ից 4 կիլոմետր ինձ սարը հրետակոծման տակով սենց պիտի իջացնեն, եւ քանի որ ծանր էի, չէին կարող ինձ բարձրացնեն, ոտերս ամբողջությամբ շորերը մեջս էր, հագս շոր չկար, ոսկորները սաղ բացարձակ երևում էր, ուսերիցս բռնեցին եւ ինձ 3.5 կիլոմետր քաշ տալով սնայրադների միջով, սնայրադը ընկնում էր, մենակ այդ ժամանակ հիշում էի, որ Հիսուս անունը փրկիչ ա նշանակում։ Ասում էի՝ գոնե ասեմ Հիսուս, Հիսուս, որ փրկվեմ։ Ձեռքերս կապել էին, որ չխանգարի իրանց, եւ այդ ընթացքում քաշ տալուց սնայրադը ընկնում էր, գոռում էի սնայրադը, նրանք դիրքավորվում էին, ես մնում էի, որտեւ չէի կարա շարժվել, սնայրադը ընկնում էր, թաղվում էի հողի մեջ, փորում, հանում էին, նորից իջացնում էին, նորից սնայրադ էր ընկնում, պառկում էին աջ ու ձախ կողմերս։ Գիտեք, նրանք երբեք չհարցրին՝ ով ես դու։ Ու զոհվան իրանք, ես մնացի։ Գիտեք, այնքան դժվար էր այդ ամեն ինչի մեջ, ես մտածում էի, ասում էի՝ Տեր, դու ուզում ես ինձ տանջես, նոր տանես։ Ուրիշ տղաներ եկան, ինձ իջացրեցին, ես մենակ ուզում էի իմանալ, ես ապրելու եմ, թե չէ, որովհետև կիսատ թողած բաներ ունեի, որ Տիրոջ հետ էր կապված, ժողովուրդ։ Մի աֆիցերի հարցրեցի, ասի՝ կապրեմ, ասեց՝ անունդ ի՞նչ է, ասի՝ Պողոս, հենց իմ այրունով գրեց ճակատիս Պողոս։ Ատենց էին անում, որ մարմինները գոնե չխառնեն, եւ նայեց դեմքիս, ասեց՝ չէ, ախպեր, չես ապրի։ Ես էլ չեմ հիշում ինչ տեղի ունեցավ։ Գիտեք, այդ ժամանակ անկախ ինձանից գոռում էի մարդկանց անուններ, որոնք կարային ինձ օգնեին։ Մեր, ոնց ասեմ, բնազդն ա երևի տենց, որ մենք մեր նեղության մեջ առաջինը նայում ենք մարդկանց ձեռքերին, առաջինը նայում ենք մարդկանց կողմը, որ օգնություն ստանանք, երբեք չենք նայում Աստծուն։ Եսայա 6-րդ գլուխը սկսում է՝ Ոզիա թագավորի մեռած տարում տեսա Տիրոջը բարձր եւ վերացած, եւ նրա փառքը լցրել էր տաճարը։ Իմ կյանքիս մեջ միշտ հարց կար, ինչի համար, Տեր, հենց Եսայան տեսավ քեզ Ոզիայի մահվան տարում։ 5 գլուխ մարգարեություն արեց, բայց 6-րդ գլխի մեջ Քեզ հանդիպեց, որտեւ Ոզիան իր քեռին էր եւ մենք մեր կյանքի մեջ իր քեռին թագավոր էր եւ միգուցե հացի կարիք ինքը չուներ, իր ամբողջական պրոցեսը Աստծո վրա չէր դրել, իր ամբողջ հենարանը Աստված չէր, ընդամենը մի տոկոսի պատճառով Աստծուն չէր տեսնում։ Մեր կյանքի մեջ նայեք, ժողովուրդ, ինչքան մենք ունենք մարդիկ, որոնցից կառչում ենք։ Մեր ցուցակը նայենք։ Մենք Հիսուսից ինչքան բան ենք ուզում, բայց Հիսուսին չենք ուզում։ Այս տարվա իմ խոսքն է, Տեր, ես այլևս չեմ ուզում ոչ մի բան քեզնից, միայն քեզ եմ ուզում ունենամ իմ կյանքից մեջ։ Եւ այնքան դժվար էր, որ լսում ես, որ այս քո վերջն է։ Գիտեք, հետաքրքիրը ո՞րն է, որ անընդհատ իմ մեջ մտածում էի, որ Աստված ինչ չի թողում, որ շուտ մահանա, մտածում էի, որ Աստված ուզում է, որ ես տանջվեմ նոր մահանամ։ Եվ ինձ թողեցին այտենց, օգնություն ցույց չտվեցին։ Ես ժամը 11-ին 20 պակաս վիրավորվել եմ, 11:30 հասել եմ այդ հատվածում եւ ինձ ասել են չենք օգնի, ու ես այդ ամբողջ ասկոլկեքով վերքերս բաց, մեր մատը միտեղ կտրվում է, մենք վրաս վիրակապում ենք, որ չարյունահոսի, դուք պատկերացնում եք, ինչքան վերքեր եմ ես ունեցել ու բաց արյունահոսում էր։ Կրծքավանդակի սարուն ես տենում էի ոնց էր ամեն զարկիցս մոտ այսքան բարձրանում, եւ այդ ժամանակ էլ ոչ մի բան չէր մնացել։ Մենակ աղոթում էի, խնդրում էի, ասում էի՝ Տեր, ներիր ինձ, ես ուզում եմ քո մեջ լինեմ։ Ժամը 5-ի կողմերն էր։ Անընդհատ մի տեսիլք էի տենում։ Չեմ կարող ասեմ, ինչ ա կատարվել իմ հետ, ես զարթնել եմ արդեն, ուշքի եմ եկել 5:30 էր մոտավորապես։ Ես անընդհատ տեսիլք էի տեսնում, որ մի տեղ եմ ու լիքը սգավոր մայրեր կան, որոնք իմ մեջքի հետևն են, եւ Վահրամն ու Դավիթը, որ իմ ընկերներն էին, որոնք արդեն զոհվել էին, այդ ընկերս էլ, որ իրան ասել է շուտ իջացրեք, ինքն էլ էր արդեն զոհվել, իրանք բարձրանում էին մի բեմի նման մի տեղ ու ասում էին՝ «Էս մեր միջոցառումն է, քոնը չի հետ գնա», ու ես ուզում էի բարձրանալ հենց այդտեղ, որտեղ որ ուրախություն կար, խաղաղություն, ցավ չկար։ Ու երբ որ բարձրացա այդ ժայռի վրա, Վահրամը ինձ բրդեց, ընկնելուց մտածեցի, որ էս վերջն է, ու ես հեսա կմահանամ, երբ որ աչքերս բացեցի, Քրիստոսի ոտքերի առաջ էի։ Գիտեք, առաջի զարմանքս ինչ էր, որ ես ճանաչում եմ նրան, որտեւ ինքը նկարների Հիսուսը չէր։ Երկրորդ զարմանքս, որ նրա վերքերը իմ վերքերից շատ էին։ Ու ես գիտեի, որ այս վերքերը իմ մեղքերի արդյունքն է։ Բերանս բացում է, ասում է՝ «Հիսուս, ինձ կյանք տուր», բայց բերանս բացվում էր, ասում է՝ «Հիսուս, էս ինչ գեղեցիկ ես։ Էս ինչ գեղեցիկ են քո աչքերը ու ես քեզ սիրում եմ»։ Նորից ուզում էի գոռայի, ասեի՝ «Հիսուս, ինձ կյանք տուր, ես որբ եմ։ Ինչ ես ուզում իմ երեխեքը որբ մեծանան»։ Նորից բերանս բացվում էր, ասում էի՝ «Հիսուս, էս ինչ գեղեցիկ ես։ Էս ինչ գեղեցիկ են քո աչքերը ու ես քեզ սիրում եմ», բայց ինքը ամեն անգամ իմ հարցին, երբ որ ես ուզում էի ասել, բայց բերանս նույն գովաբանությունն էր արտահաբերում, ինքը իմ մտքին պատասխանում էր. «Դու իմ որդին ես, ես քեզ սիրում եմ»։ Ես գոռում էի, ասում էի՝ «Հիսուս, ես դժոխք եմ գնում», իմ բերանը նորից ասում էր՝ «Դու ինչ գեղեցիկ ես, ինչ գեղեցիկ են քո աչքերը», ինքը ասում էր՝ «Դու իմ որդին ես, ես քեզ ներում եմ»։ Գիտեք, անընդհատ ասում էի՝ «Տեր, եթե քո կամքն ա մեռնեմ, կամքդ փոխի, ես քո հետ համաձայն չեմ, որտեւ մեկ բան ունեմ, ես քո համար դեռ չեմ ապրել։ Կամքդ փոխի, ես ուզում եմ ապրեմ քո համար»։ Եվ ժամեր, գիտեք ինչը փոխեց իմ կյանքիս մեջ, նրա աչքերի փայլը եւ դեմքի ժպիտը փոխեց իմ ամբողջ կյանքը, ամբողջ ընթացքս։ Գլուխս բարձրացրեցի, արդեն ուշքի եկե ու լիքը մարմիններ կային մոտս, բայց չէի կարողանում ոչ մի շարժում, ոչ մի գործողություն, ոչ մի արձագանք չէի կարող անել եւ այդ ժամանակ Ստեփանյան Արամը տեսնում է, որ աչքիցս արցունք ա գալի, ասում է՝ «Տղերք, էս տղան ողջ ա մնացել», եւ որ բերում են բաց շորերս, որ ինչ որ մնացել էր, սենց բացեցին, տեսան կրծքավանդակս ամբողջ ասկոլկաները, վերքերը, ոտքերս, սա բաց ջարդվածքներ ու հետ-հետ գնաց, ասեց, չենք կարա օգնենք։ Գիտեք, այդ ժամանակ ուզում էի գոռայի, կարաս ախպեր։ Զինվորներ կային, որ զզվում էին վերքերիցս, ես իմ ամբողջ կյանքիս մեջ զզվացել եմ մարդկանցից։ Ես անգամ նույն բաժակով երբեք ոչ մեկի հետ ջուր չեմ խմել։ Իմ երեխեքի խմած բաժակով անգամ չէի խմում ջուր։ Ու եկել եմ մի հատված, որ լիքը սերմ եմ ցանել։ Լիքը սերմ ցանել եմ ու նայում են արյունը ոտքերիցս գնում է, ամբողջ մարմնիցս գնում է ու զզվում են, որտեւ բածինկաները, կոշիկները, շորերս մեջս են մտել։ Ու ոչ մեկ չի ուզում էդի հանի, ու ես նայում եմ, ասում եմ, ես հասարակ մարդ չեմ, ես ինչ որ մեկն եմ, օգնեք ինձ, բայց ոչ մեկին ոչ մի բան չէր ասում։ Եւ Աբրահամ անունով մի տղա եւ Արամ անունով մի տղա եկան, ասեցին, մենք կօգնենք քեզ։ Վերջը վիրակապեցին ինձ եւ սկսեցին իմ համար կռիվ անել։ Կռիվ անել իրանց սեփական երեխու նման, որ մենք իրան պիտի դուրս հանենք։ Անընդհատ ասում էին սպորտսմեն ա, ափսոս ա այս տղան։ Գիտեք ինչ տեղի ունեցավ, նրանք ինձ դուրս հանեցին եւ իրանք զոհվան։ Երկու հայր եւ որդի, երկու հոգի որոշեցին, որ ինձ բեմպեով պիտի իջացնեն հրամանատարական բունկեր։ Իսկ բեմպեով այդ ժամերին, այդ հատվածում, Ջաբրայելի այդ ամենաթեժ կետերում բեմպե տեխնիկա քշելը էդի ինքնասպանություն էր։ Դրեցին ինձ, գոռացին նոր կտակարանս բերեք, բերեցին նոր կտակարանս, դրեցին կրծքավանդակիս վրա։ Արամը վերցրեց, ասեց, թող էս էլ մեր մոտ մնա, որ մենք էլ փրկվենք։ Հենց ինձ իջացրեցին, բեմպեի հետևի դուռը բացեցին, պատգարակով քաշեցին, որ հանեն, կամիկաձեն խփեց բեմպեին, բացի ինձնից տղաները մնացին եւ զոհվան։ Գիտեք, միակ դեպքն ա եղել, որ ուզեցել եմ մահանամ, երբ որ այդ ամբողջ վառվող տղաների ձայնը լսում էի։ Ու ես ասում էի, դու ինձ պատժում ես, Տեր։ Ես չէի հասկանում ինչա տեղի ունենում, շատերը ասում են, Պողոս, ինչի համար բացարձակ 18 ժամ մնացիր անօգնական, ասում եմ, որտեւ Պողոսից հրաժարվելու համար 18 ժամ էր պետք։ Ես ամեն ժամվա մեջ ասում էի, Տեր, ես ինձնից հրաժարվում եմ, իմ ցանկություններից, իմ ամեն ինչից հրաժարվում եմ, ուզում եմ քեզ ունենամ ամբողջությամբ։ Ես հրաժարվում եմ իմ կյանքի բոլոր երազանքներից հոգևոր։ Ես էլ չեմ ուզում լինեմ Պողոսի պես, ես չեմ ուզում Հովհաննեսի պես լինեմ, ես չեմ ուզում Սամուելի պես լինեմ, ես ուզում եմ հենց քո պես լինեմ, թույլ տուր լինեմ քո պես։ 8 ժամ մնացել եմ մտե, ես իմ ոտքերի գանգրենան տեսնում էի ինչպես է բարձրանում, աջ ձեռքիս, մատերս այսքան եմ կարող բացեմ, չեմ կարող, ամբողջ աջ ձեռքս, ոտերս շատ խնդիրներ ունի, աղիքների վիրահատություններ եմ շատ տարել։ Վերջը, այդ հատվածում շատ էի աղոթում ու հանկարծ պահ ելա, որ մեկ մեքենա կար, որ պիտի դուրս հանեն եւ այդ մեքենայի մեջ կամ պետք է դնեն 3 վիրավոր թեթև, կամ պետք է ինձ դնեն, ու այդ ամեն ինչը խոսում էին հենց իմ ներկայությամբ, ասում էին մեկը չի ապրելու, ինչի համար իրան տանենք։ Գիտես, այնքան դժվար է, որ դու քո կյանքի մեջ էլ չես կարող որոշում կայացնես, բայց ես հասկացել էի մեկ բան, ասում էի, Տեր, այո, ես քեզ եմ հավատում, ես քո վրա եմ իմ հույսը դնում։ Գործք Առաքելոց 27-րդ գլխի մեջ, երբ որ Պողոսը նավավարվում էր, որ պիտի տանեին կայսրի մոտ, նավավարության մեջ 14 օր նրանք մնացին սոված, եւ Պողոսը հարյուրապետին մոտիկացավ, ասեց. «Նավավարները, եթե նավը լքեն, դուք ողջ չեք մնա»։ Չի ասում՝ մենք ողջ չենք մնա։ Ասում է՝ նավավարները, եթե նավը լքեն, դուք ողջ չեք մնա, որտեւ եթե նավը խորտակվի, Աստված միգուցե նույն ձևի հրամայի, որ կետը ինձ կուլ տա ու տանի կայսրի մոտ, որտեւ Աստված ասել է՝ դու պիտի ապրես։ Գիտեք, ես այդ հավատն էի ամեն վայրկյան ձեռք բերում։ Ասում էի՝ Տեր, բոլորն էլ ասեն դու չես ապրի, ես պիտի ապրեմ, որտեւ իմ հույսը այլևս դու ես։ Այդ վիրավորներից մեկը կանգնեց, ասաց՝ եթե այս տղային ստեից չհանեք, ես սաղիթ կկրակեմ, ու սկսավ իմ համար կռիվ անել։ Ու ինքն էր որոշում ոնց անեն, ու ասում էր՝ վիրավորներին դրեք ու իրան պարկացրեք վիրավորների վրա։ Ու չեմ անում, մեջներս մարդ կլինի, որ մասնակցել է պատերազմին, այդ ժամանակ գիշերով մեքենայի լույսերը չէին վառում ու ամբողջ ճանապարհը հրետակոծված էր, փոսեր էր։ Ու քեզ պիտի արագ տանեն, որ հրետակոծում տեղի չունենա, որ մեքենային չխփեն ու պատկերացրեք, ես ջարդուխուրդ ելած, առանց վիրակապերի, առանց գիպսի, ամեն այդ փոսերից անցնելուց կպնում էի մեքենայի պատալոկին, ընկնում էի ու գոռում էի՝ «Տեր, ինձ պահի, Տեր, ինձ պահի»։ Վերջը հասանք, բժիշկները ասեցին՝ հենց հիմա որոշում կայացրա, երկու ոտքերդ կտրում ենք եւ աջ ձեռքդ։ Գիտես, այն որ փորձություն, փորձություն, այսքան փորձություն, Տեր, ինչ ես ուզում ինձնից։ Բժշկին ասեցի՝ խնդրում եմ, Հիսուսին տեսել եմ, թող աղոթեմ։ Աղոթելու ժամանակ ընկերներիցս, հարազատներիցս մեկը, որ հայտնի մարդ է, պատահական զանգում է իմ հեռախոսին։ Ես աղոթում եմ, ես չեմ հասկանում, ով է զանգողը եւ Նվեր է անունը։ Բժիշկը երբ որ վերցնում է, ասում է՝ ալո, ասում է, Պողոս, ասում է, Պողոսը չի, Պողոսին հենց հիմա էս գործողությունն ենք կատարելու, ջղայնանում, ասում է, հանկարծ իրան ոչի բան չանեք։ Ու երբ որ ինձ դուրս հանեցին, ասեցի՝ ինչ եք անում, ասին՝ փորձում ենք վիրահատենք, որ փրկենք ոտքերդ։ Եւ ինձ երկու վիրահատություն արեցին Ջաբրայելում, գոսպիտալ կար, չեմ կարող հիշեմ անունը ինչպես էր, եւ Ստեփանակերտում 2 լիտր արյուն Ջաբրայելում եմ ստացել եւ 1 լիտր Ստեփանակերտում ու բերեցին Հայաստան։ Գիտեք, ամեն վիրահատությանս ժամանակ նորից քայլել էի սովորում։ Ոտքերս ծնկիցս ներքև ոչի բան չէի զգում։ Ամեն անգամ շորերս հագնելուց ոտիս մատերը ջարդում էի, որտեւ չէի կարում իրանց կառավարեի, որ շալվարիս մեջ շալվարը հագնելուց կարանայի սենց կսկում անեի, ամեն բարձրացնելուց տենում էի, որ մատերս թեքվել ա, չէի զգում այդ ամեն ինչը։ Վերջը, այդ ժամանակ սկսեցի Տիրոջը կանչեմ իմ կյանքիս մեջ։ Գիտեք, երկու անգամ եմ ընդամենը Հիսուսից խնդրել բժշկություն իմ կյանքիս մեջ։ Առաջի անգամ ամենամեծ հարցը իմ մեջ էս էր. Տեր, ի՞նչ ա լինելու ինձ հետ։ Այնքան աղոթեցի 3 ամիս, ամեն օր նոր խնդիր էր առաջանում իմ մեջ։ 3 ամիս աղոթեցի, Հիսուսը երազիս մեջ եկավ, ասեց, ասա՝ Նոյ։ Ասեցի՝ Նոյ, ու երբ որ զարթնամ քնից, ես հասկացա, որ Նոյ նշանակում է մխիթարություն, խաղաղություն։ Ասի՝ Տեր, դու ինձ խոսք ես տվել մխիթարություն, խաղաղություն, այլևս քեզանից չեմ խնդրելու այդ։ Ես խնդրելու եմ իմ հոգու բժշկությունը։ Գիտեք, այնքան դժվար էր Պողոսից հրաժարվելը։ 10-րդ վիրահատությանս որ գնում էի, ճանապարհին մի պապի տեսա, տարիքով, մեշոկներով, մեքենայով շատ արագ էի անցնում մեր գյուղերով, այն նույն ձայնը, որ մեզ ասում է՝ կանգ առ, ասի՝ Հիսուս, ուշանում եմ, բժիշկները ինձ են սպասում։ Խնդրում եմ, էլի, Աբրահամին քարերից որդիներ հանի, թող էս պապին տանեն, ես չուշանամ։ Գիտեք, մի ձայն ինձ ասեց. անցա կողքովդ, տեսա քեզ այրան մեջ եւ ամաչեցի։ Ասի՝ Տեր, թող իմ պատիժը էս վառելիքը լինի, որ էս ընթացքում քշեցի։ Ետ դարձամ, գնացի կանգնամ հակառակ կողմով պապին, ասի՝ բարև պապի ջան, ուր ես գնում, ասեց, Տափերական գյուղն եմ գնում։ Ասի՝ արի տանեմ, ասեց, ինչի համար։ Չէ, ասի, արի տանեմ, ասեց, գումար չունեմ։ Ասի, արի անվճար եմ տանում քեզ, ասեց, ինչի համար։ Բոլորս մի բան պատասխանենք, մտքիս մեջ եկավ, չգիտեմ, խի հենց այդ եկավ, ասեցի, քո բոլոր ապրած օրերի համար ես քեզ անվճար եմ տանում։ Մեքենան քշեցի, որ շրջադարձ անեմ, գամ իրան ճիշտ տեղից վերցնեմ, տեսա լացում ա։ Ասի, ի՞նչ ա տեղի ունենում, պապի, խի ես լացում։ Ասեց, 92 տարեկան եմ։ Ավտոբուսը չկանգնա, որտեւ վեշերով էի։ Ու ես աղոթում էի, ասում էի, Տեր, 92 տարի ապրել եմ, նիուժելի մեկ անգամ քո համար չեմ ապրել, որ մեկին ուղարկես։ Ու դու եկել ես, ասում ես, որ քո բոլոր օրերի համար ես քեզ անվճար եմ տանում, նստավ, տեսավ ձեռնափայտերով, երկար տարիներ եմ քայլել, 3.5 տարի ձեռնափայտերով եմ քայլել։ Տեսավ ձեռնափայտերս, իրան վատ էր զգում, հանել էր, մուրա բաներ էր ուզում ինձ տար, ասի, պապի ջան, քեզնից մենակ օրհնություն եմ ես ուզում։ Երբ որ հասցրեցի նրան իրանց տուն, մեքենայից իջավ, ասի, դե օրհնի ինձ, նայեց դեմքիս, ասեց, տղա ջան, Գնա, քո ցանածն ավելի մեծ է, քան իմ տված օրհնությունը»։ Գիտեք, ամբողջ ճանապարհին լացել եմ։ Շատ անգամ մենք վար ենք անում, տապ ենք անում, ջրում ենք, չի աճում, ինչի համար, որտեւ չցանեցինք։ Ժողովուրդ, այն սերմը, որ մենք ցանում ենք, ես ասում եմ, Տեր, ես հարյուրապատիկի համար եմ ցանում, ես 60-ի, 30-ի համար չեմ ցանում, ես 100-ի համար եմ ցանում։ Եթե մեր կյանքի մեջ բաներ կա, որ պակասում է, ուրեմն քիչ ենք ցանում։ Գնացի բժիշկները խոսք չէին տալի, որ վիրահատությունս կանեն, որովհետև ռևիզիոն կրկնակի ոսկորներս փոխպատվաստում պիտի անեին, էնդոպրոտեզավորման վիրահատություններ էր եւ այնքան դժվար էր, գնացի Մոսկվայից բժիշկ պիտի գար, որ ինքը աներ, եկավ, ասեց չեմ անի, ասի կլինի քո ձեռքերի համար աղոթեմ։ Ասեց աղոթե երիտասարդ, աղոթեցի, ասի ես չեմ ուզում, որ դու անես, ես ուզում եմ, որ քո միջոցով Հիսուսն անի։ Քարոզեցի այս բժշկին, այնքան նվիրվավ Հիսուսին, որ ասում էր, եթե հնարավոր լինի, իմ ծունկս քեզ կտամ, ես ծունկների խնդիր ունեմ։ Եկան վիրահատության օրը նշանակված էր եւ արդեն վիրահատությամբ պիտի գնամ, առավոտը լուսաբացի 5-ին երազ տեսա։ Մի ձայն ինձ ասում էր, Պողոս, աղոթի, դժվար ա լինելու։ Ու այդ իմ 10-րդ վիրահատությունն էր, ժողովուրդ։ Ես արդեն սովորել էի վիրահատության։ Արդեն իմ համար սովորական էր վիրահատությունները։ Ես առաջի անգամ համարձակվամ աղոթեմ, Տիրոջից խնդրեմ բժշկություն։ Ծնկի չէի կարող գայի, պառկեցի իմ ամբողջ հասակովս գետնի վրա եւ ասում էի, Տեր, տուր ինձ իմ ոտքերը, որ առաջվա պես քո հետևից վազեմ։ Գիտեք մի ձայն ինչ էր ասում. ինձ մոտ գալու համար ծնկներ են պետք, ոչ թե ոտքեր։ Ու ես ամաչում էի, ասում էի, Տեր, ինձ ոտքեր պետք չեն, ինձ ծնկներ են պետք եւ ես ունեմ ծնկներ։ Եւ այդ իմ վերջի աղոթքն ելավ բժշկությանս համար, որ ես աղոթել եմ։ Այո, երբեմն Աստված ուզում է, որ մենք Հակոբի նման կախալով խոնարհ լինենք։ Երբեմն Աստված ուզում է, որ իր փառքի համար, որ մենք ինչ որ տկարություններ ունենանք մարմնի, որովհետեւ անդամալույծին Հիսուսը առաջինը ներսի ոլորտը բժշկեց։ Անդամալույծին ասեց, քո մեղքերը ներված են։ Հիսուսը այն հավատքը, որ տվել է մեզ, տվել է առաջինը մեր ներսի ոլորտի համար եւ երկրորդը դրսի ոլորտի։ Գիտեք, իմ կյանքի ամենասիրած խոսքը ո՞րն ա ելել։ Մարդ ոչ միայն հացով կապրի, այլ Աստծո բերանից դուրս եկած խոսքով։ Մատթեոս 4:4։ Եղբայրներից մեկը առողջական խնդիր ուներ, ու այդ օրերին Աստված հետաքրքիր ձևի մարգարեական խոսքով իմ հետ մարգարեական ծառայությունը, մարգարեական տեսիլքները իմ կյանքիս մեջ ոնց որ Աստված սկսել էր բարձրացնել եւ շատ մարգարեական երազներ էի տեսնում, ասում էին ինչի համար Աստված երազներով է խոսում, ասում էի, որտեւ միակ տեղն է, որ մենք սուս ենք մնում։ Աստված լռության բարեկամն է։ Երբեմն մենք նրա ձայնը չենք լսում, որտեւ մենք չենք դադարում խոսելուց։ Եւ աղոթք էի անում եւ հանկարծ եղբոր համար, որ տենանք Աստված ինչ է տալիս, եւ երազիս մեջ Հիսուսն եկավ, ասեց. Պողոս, գնա եղբորն ասա քո սիրած համար է։ Ես աղոթում էի եղբոր բժշկության համար ու երբ որ Հիսուսն ասեց գնա ասա եղբորը քո սիրած համար, ես բարձրաձայն կանչեցի Տիրոջը, ասի, այդ համ ասեմ Մատթեոս 4:4, ասեց ոչ, գնա ասա Ղուկասի 4:4։ Գիտեք, այնքան հետաքրքիր էր, որ ես քնից զարթնեցի, միանգամից բացեցի Ղուկաս ավետարանի 4-րդ գլխի 4-րդ խոսքը, գիտեք ինչ ա գրված։ Նույն խոսքը, ինչ Մատթեոս 4:4-ում ա գրված. ոչ միայն մարդ հացով կապրի, այլ Աստծո բերանից դուրս եկած ամեն խոսքով։ Բայց ինչի համար էր Աստված ուզում, որ ես Ղուկասի 4:4-ն ասեմ, որտեւ Ղուկասը բժիշկ էր։ Աստված մեզ ոչ թե մենակ խոսք ա տալի, որ մենք կապրենք նրա խոսքով, այլ Աստված ասում է՝ դու բժշկված կապրես։ Բայց դրա համար հավատք ա պետք։ Իմ կյանքիս մեջ, տեղերիս մեջ, գիտեք, անընդհատ ինչ էի մտածում։ Շատ գումար ունեմ, շատ գումար ունեմ եւ լիքը հարցեր կլուծեմ։ 2008 թվականին եղբայրներից մեկը կանչեց, ասեց. «Պողոս, գրի 4 հենարանները այս թղթի վրա»։ Եվ փոքր-փոքր սենց թղթեր տվեց, գրեցի առաջին հենարանս տատիս էր, երկրորդ հենարանը հայրս էր, որտեւ ում հետ ինչ կռիվ անեի, պապայիս անուն ազգանուն տալիս էին, ասում էին հաջողություն, նորմալ է ամեն ինչ։ Երկրորդ հենարանը իմ հայրս էր, երրորդ հենարանը իմ ֆիզիկական ուժը, չորրորդը չունեի, բայց գրեցի գումար։ Ասեց՝ տուր իմ մոտ։ Վերցրեցի, սիրուն փակեց այդ ամեն մի թուղթը եւ ձեռքով խառնեց, ասեց՝ վերցրու մեկը։ Վերցրեցի, ասեց՝ կլորացրա, կլորացրեցի, ասեց՝ դե շպրտի քեզանից ինչքան հեռու կարաս։ Շպրտեցի, ասեց՝ դե տես Աստված ինչ վերցրեց, գնա, տես Աստված քեզնից ինչ վերցրեց։ Գիտեք, հենց այդ ասեց, այնքան վախ մտավ մեջս, ասի՝ մենակ տատիս ու պապայիս նետած չլինեմ։ Գնացի, վերցրեցի, տեսա, որ տատիս եմ շպրտել։ Ասեց, եթե Աստված չի քո հենարանը, բոլոր հենարանները ինչ որ ունես կկորցնես։ 2008 թվին տատիս մահացավ, 2012 թվին հոգևորության համար պապայիս հետ բաժանվեցինք։ Գիտեք, այդ ժամանակ ունեի արդեն երկու մեծ հենարան։ Շատ ուժեղ էի եւ գումար ունեի։ 2020 թվականին կորցրեցի իմ երրորդ հենարանը, ֆիզիկական ուժս։ Եվ տեղերիս մեջ պառկած վիրավորումից, երբ որ հետ է եկել, ասում էի՝ գումար ունեմ, էս կանեմ, էն կանեմ, էն կանեմ։ Եւ էդ էլ կորցրեցի եւ դարձավ Աստված իմ հենարանը։ Եթե Աստված չի մեր հենարանը, ժողովուրդ, այն ինչ որ ունենք, կկորցնենք։ Աստված Աբրահամին տվեց Իսահակ, որ զոհ ունենա։ Այն ինչ որ մենք ունենք, Աստված տվել է մեզ, որ զոհ ունենանք, կյանք, ամեն ինչ, ինչ որ մենք ունենք։ Աբրահամը ուզում էր Աստծուն ամենաթանկ զոհը տար, բայց չուներ, Իսահակն էր, եւ Աստված տվեց Իսահակին, որ զոհ ունենար։ Այն ինչ որ ունես, իմացի, որ այդ քոնը չի, Աստծունն է։ Շատերը մտածում են, որ սատանան Հոբից խլեց ամեն բան, բայց Աստված էր Հոբի համար ամեն բան, ամեն։ Մեր համար պետք է Աստված լինի ամեն բան։ Եվ իմ կյանքիս այդ օրերի մեջ ես սկսեցի իմ կյանքի մեջ վերականգնողական ընթացք հիվանդանոցում, վիրահատությունից հետո վերականգնման ընթացքում արդեն 22 թվականին դառնում էի Աստծուն եւ ասում էի՝ Հիսուս, ես հնարավորություն չունեմ գիրք կարդալու, հնարավորություն չունեմ աղոթելու, չեմ կարող ինքս ինձ ուղղակի մղեմ այդ ամեն ինչի մեջ, բայց իմ երազանքս տալիս եմ հենց հիմա քեզ։ Ես երազում եմ, որ գիրք կարդամ, երազում եմ քարոզիչ դառնամ, երազում եմ այն ամեն ինչը, ինչ քո մեջ կա։ Ու պառկում է, երազում է, ինչպես ես կքարոզեմ, երազում է, ինչպես գիրք կկարդամ, եւ հոգին ասեց՝ հենց հիմա մի գլուխ կարդա։ Գիտեք, այդ մի գլուխ կարդալու պատճառով տարին այսօր 4 անգամ Աստվածաշունչը ամբողջությամբ կարդում եմ։ Ընդամենը մեկ գլուխ կարդալու պատճառով։ Տարին 4 անգամ ամբողջ Աստվածաշունչը կարդում եմ, 25 թվից մինչև առ այսօր, 20 թվից մինչև այսօր 25 անգամ Աստվածաշունչը ամբողջությամբ վերջացրել եմ։ Գիտեք, ու ամեն օր նոր խոսք եմ ստանում։ Երբ որ Աստվածաշունչը կարդում էի, ասում էի՝ Տեր, ես չեմ ուզում հայտնության գրքեր կարդամ, ես չեմ ուզում որևէ բացատրական գրքեր կարդամ, ես ուզում եմ հենց անձամբ դու իմ հետ խոսաս։ Ու գիտեք, ինչքան հատվածներ կար, որ Աստված գալիս էր երազից մեջ բացատրում էր։ Որոշեցի, որ Տիրոջը պիտի ծառայեմ։ 2020 թվականին ասում էի՝ Տեր, ուզում եմ ծառայեմ, բայց վախենում եմ։ Երազից Հիսուսը եկավ։ Ամբողջ խաչելությունը ցույց տվեց, ամբողջ երկրագունդը ցույց տվեց։ Գրկեց ինձ, ես իմ սիրտը տեսա։ Գիտեք, ամենազզվելին էր իմ սիրտը, որ ես տեսա։ Ականջիս կամաց շշնջաց, ասեց՝ քեզ ոչնչացնողը լռությունը չէ, այլ վախենալն է, ես քեզ հետ եմ։ Աստված միշտ մեր հետ է, ժողովուրդ։ Միշտ մեր նեղությունների մեջ, միշտ մեր հետ է։ Սեդրակ, Միսակ, Աբեդնագովը, երբ որ գնում էին կրակի լիճը, շատերը մտածում են, որ Աստված թողել էր նրանց, բայց եթե երկրորդ գլուխը կարդաք այդ դժվարությունների մեջ, երբ որ Նաբուգոդոնոսորը հրամայել էր դահճապետին, որ երազը չմեկնելու պատճառով բոլոր քրմերին, բոլորին սպանեն, Դանիելը Սեդրակ, Միսակ, Աբեդնագովին խնդրեց, ասեց՝ եկեք աղոթենք, եւ նրանց չորսի աղոթքի պատճառով Աստված երազի մեկնությունը տվեց։ Բայց երրորդ գլուխը կարդացեք եւ ինձ չեք կարա ապացուցեք, որ այդ գլխի մեջ Դանիելը կար։ Դուք պատկերացնում եք, Սեդրակ, Միսակ, Աբեդնագովը աղոթում են Դանիելի նեղության մեջ, բայց Դանիելը չկա Սեդրակ, Միսակ, Աբեդնագովի նեղության մեջ, եւ շատերս մեր կյանքի մեջ, մենք երբ որ նեղության մեջ ենք լինում, տեսնում ենք մեր կողքինները չկան, նեղվում ենք նրանցից, բայց մեկ պատճառ կար, Աստված անձամբ էր նրանց կյանքի մեջ եկել, եւ Աստված ուզում էր, որ այլևս նրանց Դանիելի ընկերներով չճանաչեին, այլ իրանով ճանաչեին, որտեւ Նաբուգոդոնոսոր ասում էր. «Ով Բարձրյալ Աստծո ծառաներ, դուրս եկեք կրակից»։ Չէր ասում Դանիելի ընկերներ։ Երբ որ նեղության մեջ ենք լինում, ժողովուրդ, տեսեք, Աստված անձամբ է ձեր կյանքի մեջ եկել։ Գիտեք, ես հասկացա բարի սամարացու վերջապես առակը։ Ես իմ կյանքից մեջ հասկացա այդ առակը։ Ինչ էր առակն ասում։ Այդ բոլոր կերպարները ես էի։ Ես էի Երիքո իջնողը, ես էի քահանան, ես էի Ղևտացին։ Ամեն անգամ, երբ որ անցնում էի իմ կողքով, ասում էի՝ վաղը կապաշխարեմ։ Ես որպես քահանա էի իմ հետ խաղում։ Ամեն անգամ, երբ որ անցնում էի, նայում էի եւ Ղևտացու նման անցնում էի, ասում էի՝ այդ ես եմ։ Ես Տիրոջ ուխտերը իմ կյանքից մեջ չեմ բարձրացնում։ Եւ Տերը իմ կյանքից մեջ այս հրաշքը արեց։ Ես իմ կյանքս ամբողջությամբ տվեցի Տիրոջը։ Եւ հիմա ծառայում եմ, փառք Տիրոջ։ Անառակ որդին կանգնեց հոր հետ, խոսեց հոր հետ, ստացավ հորից։ Գիտեք, այդ պատմության մեջ մի հատ հարցական կա։ Պատմությունը վերջանում է հարցականով։ Մենք չենք իմանում մեծ որդին ինչ արեց։ Գիտեք ինչի համար Հիսուսը առակը, որ պատմում է, հարցական չի թողում այդ առակի ամբողջ բովանդակության վերջակետը մենք այսօր պիտի դնենք։ Եւ առակը վերջանում էր, որ դու ինձ հետ կգաս այսօր խնջույքին։ Աստված մինչեւ հիմա մեզ ասում է՝ դու կգաս այսօր ինձ հետ խնջույքին, որ վերջակետը մենք դնենք. այո, Տեր, ես գալիս եմ քո հետ խնջույքին։ Աղոթենք։